ուրեմն, ես էլ գիտեմ Սուրբիրքը դուք եք։ Հիմա արագ արագ ամեն մեկս պիտի պատմենք երբ ու միջոցով Հարության լուրը հասան եւ դրան ինչ դեպքեր հաջորդեցին։ Սկսում ենք Շուշանից։ Ջեմա Խուժան, դուք ցտեք անգնեք լույսը, որ չխանգարի։ Հա, կներ ես։ Շուշանիկ շատ արագ-արագ են խոսում, իսկ ան մարդով պիտի խոսենք։ Առաջնականը գնացին գերեզմանը, տեսան որ Քրիստոսը հարությունը ավել, եկան պատմեցին։ Հետո իրանց հրեշտակը ասեց, որ Տերը հարություն անել, իրանք տենց ապշած էին ու բազելով գնացին գերեզմանից դուրս ու այդ բարի լուրը սկսեցին տարածել։ Հետո Հովհանես ու Պետրոսը վազեցին գերեզման, որ տեսնեն Հիսուսին։ Երկու գնացին կահանի Ռաքյալենի մոտ, պատմեցին, Պետրոսը վազեց գերեզման, տեսավ, որ մնացել է միայն տապանաշորժը։ Հետո Հիսուսը հայտնվեց, խաղաղություն ասաց բոլորին ու ասեց, ես արդեն պատմել եմ ձեր մասը։ Ձեր մասը էի պատմում։ Հետո Թովմասը միացել չէ, ու չեն տեսել, եկավ ասեց, ոնց կարա չէ։ Հետո Հիսուսը այդ ժամանակին եկավ, ասեց, արի ձեր Թովմաս։ Հրեշտակների միջոցով ավետվեց, որ Հիսուսը հարություն։ Դուք ինչ կասեք։ Դուք Հովհանեսի ավետարանում ասում է Հովհանես ավետարանի չէ, որ մենք դեռ գրքերից չգիտեինք, որ չէինք կարդացած, որ Քրիստոսը պիտի հարություն առնի։ Գրետա, դու ինչ կասես։ Ջեմա ջան, ես գիտեմ, որ գնացել են կնամիկը, քարը գլորել են, բախտը սենեն չկա, դուրս են եկել ասել Հիսուս Քրիստոսը չկա, չէին համարում, բայց Հիսուս Քրիստոսը վիրևից ասում է, ես ձեր հետ եմ։ Ահա, եկան հասար Քրիստոսին։ Գոհար, երբ որ մտան տեսան չկա, միայն իր շորներ, մտածեցին, որ արդեն Հիսուսը հարություն առել, որովհետև այդպես էլ գրված էր, ասում է, ինչու կփտրեք մեռելների մեջ, եթե Տերը հարություն է առել։ Ահա, դուք։ Ինչ հիշում եք այդ պատմեք, օրինակով Պետրոսը Մարիամին չհարցրեց, Մարիամ, ինչից խոսեմ լավ կլնի Հովհանեսը Պետրոսին, հա՞, գիտեք ինչի, տեսնենք համ պատրաստից այդ հարության լուրը մեր մեջ ինչ ունի, ինչ արձագանք ունի մեր սրտում, ճիշտ է թե չէ, պրծակ, դուք ասեք։ Գնացին ասեցին աշակերտներին, բայց երբ Պետրոսը չհավատաց։ Ահա, դուք։ Հա, լավ, անցնենք առաջ։ Հիսուսը Մարիամ Մագդալենացու մոտ երևում, Մարիամ Մագդալենացու մոտ մայրը բանակ, ասում է, թե եթե դու ես Սուրբ Աստծո սրահը բանակ գործել։ Այո։ Առաջին դեպքում եկա հարցում եմ տեսա ու եկա հարցում։ Հարուտ։ Մի բայական, որ 5 ժամից ավելի մարդ տեսել են Հիսուսի առաջնորդ։ Երբ բայական չէին։ Հարցնա շատ տարբեր արձագանք տվավ, առաջինը որ հենց կանայք մտածեցին, ասեցին մեր Հիսուսին վերցրել միշտ էր դերդին։ Կասկածեցին։ Հետո այդ հարությունը ամբողջ քաղաքը բազմի վրա արեց, որովհետև 5 նոր մեռածներ մարդիկ քաղաքը սկսեցին պատտվել։ Ենենց խոսեք, ես լսեմ, չեք իմանում, արդեն ականջներս լավ չեք լսում։ Աշակերտները փակվել էին բերնատանը, ինչ-որ թրվախ կայանց մեջ։ Հիսուսը եկավ, ասեց խաղաղություն։ Դուք։ Մինչև խաչելությունը Հիսուսը պատմում է,
չէ եկեղեցին, որ պետք է խանդի եւ երեք օր հարություն ասում։ Կող կտովա։ Զինվորներն էլ տեսան։ Տեսան գնացին հակառակ բանը քաջորդ։ Ադելի, դու ինչ ես հիշում։ Ամենալավ հիշողությունը երեխաներինն է։ Լավ, համեստ քույր, դու պատմի, տենանք Ադելիկը թո մտածի։ Ադելիկը մտածում է։ Բարձր խոսեք, բարձր։ Արաքս ոնց որ իրան ասեց արձանը տարբեր է հաջորդը հաջորդը հավասար
սեմինարից։ Էլո մնաց, հաջորդ նովա։ Ասեք։ Ասեք, որ առաջի լուրը հրեշտակները դրեցին առանց, և շատ մեծ լուսավորով է դա առաջան լուրը։ Հաջորդ է։ Շուշուտ խոսեք, ախար մեր ժամանակը գնում ես։ Քրիստոսի հավիտքում կատարվեց է ինչ որ մախատեսել էր սյուրքի մախքինի, կատարվեց է ինչ որ մախքին մախատեսել նեղ կերետար ատանով վերասեց Քրիստոսի խաչով մախքին։ Հաջորդը։ Հաջորդը։ Ինձ համար հարացունը նոր կյանքի սկիր բատարձը, ու այդպես որ ասպանում են, որ հարացան Քրիստոսով բարվան ամենվար հարացն են կյանքում, և ինչպես առակյան դասում, ասում այդ թե հարություն չի եղել, Քրիստոսը հարություն չի արել, մեր հավատը ոչ է, ոնց որ մեր հավատի իրական դիմեր դրանց հաջորդը։ Հա՞։ Քրիստոս հարյանի մերելուց։ Բա ձեր մեջ տեղում մեկն էլ կա։ Մարինե, Քրի։ Հա՞։ Որ Մարիամ պետրոսին ասեց, որ Քրիստոսը հարություն է արել։ Հա։ Պետրոսը չհավատաց ինձ, ու Քրիստոս իր աչքերը չհիմնի։ Հետո, էլով ինչ կասի։ Հետևի մարդիկ մտածում են, ինչի ենք հետ նստել, որ պետի խոսենք։ Ինչ ենք անում։ Համարում են Քրիստոսին։ Կեց ես։ Հաջորդը։ Վերջին շարքեր։ Մնաց։ Հաջորդը։ Հաջորդը։ Հաջորդով։ Ով մնաց, ահա։ Երբ որ երկրորդը լուսանում էր, կանայք որոշեցին գրան տիրոջը մարին է ընտարկելու և ճանապարհին մտածում են, թե գերեզմանի քարը ով պետք է երաշխիք տա, սակայն գնացին տեսան, որ գերեզմանի քարը արդեն շուտ է կազմել, որ դեռ հարցում էր։ Եվ տեսան, որ ցիտակ շրջան եւ նրանց ասած, որ ինչ է գրել ողջերի մերելենին մեջ, այս նա ասեց, որ
չի խոսել։ Արագ-արագ, եկեք խոսենք։ Հա։ Այդտեղ մարդ չի մնացել վերջերը նստած։ Չի մնացել։ Այստեղ ով կա, նոր մարդ ավելացավ, չէ։ Հետաքրքիր է։ Ամեն մեկս պատմեցինք այն, ինչ որ այդ պահին կար մեր մտքում, չէ՞։ Կարողա շատ անուններ սխալ արտահայտվեցինք, հա՞, մտքերը հետո առաջ գցեցինք, բայց մի բան, ոչ մեկս չասեցինք, չէ, Հարություն չի եղել։ Շատ լավ։ Հիսուսը, որ Հարություն առավ, աշակերտները տեսան, որ մտքի շարունակությունը, գործողությունների շարունակությունը ճիշտ այնպիսին է, կարծես նախկինում էր ինքը կար, թե ինչ որ փոփոխություններ եղան։ Առանջում չկար։ Հա՞։ Առանջում չկար եղել։ Չկար։ Այսինքն Հիսուսը ինչ խոսել էր, հաջորդական զրույցներն են համընկնում էին իր նախորդ զրույցներին, աշակերտներն են ինչ հասկացել էին, համեմատականը կարծես իրենց հուշում էր, որ այո, սա ասվել է ու եղավ, չէ՞։ Հիմա Հիսուսը Հարություն է առել, ու շատերս հասցրեցինք Հիսուսին երկինք, լավ արեցինք, որովհետև շատ կարևոր է Մարիամ Մագդալենացուն ինչ է ասում. Ինձ մի կպի դեռ հորս մոտ չեմ բարձրացել։ Հիմա Հիսուսը որտեղ է։ Շուշուտ ասեք։ Հա՞։ Էն որտեղ։ Հոր աչ կողմում բազմած։ Էն որտեղ։ Երկնքում, մեր սրտերում է, այսինքն ուր մանգանք Հիսուսին կգտնենք, այո, ինչու, որովհետև ինքը մարդու որդի դարձա, բայց ով էր, Աստված էր, հա, և դիեզերքը ղեկավարող ես Աստվածը, Հոր Աստծո աջ կողմում բազմեց, բայց ինքը ամեն ուրա։ Լավ, սրանցից մեզ ինչ օգուտ։ Այսինքն ես ուր գնամ, ունեմ ինձ տնորինող, ապահովող, փրկող, տեր կամնող Աստված, հա՞։ Հարությունով մեզ արդարացրեց։ Ինչ արեց։ Հարությունով մեզ արդարացրեց։ Իրա հարությունով մեզ արդարացրեց։ Էն ինչ արեց։ Խոստացավ մեզ էլ հարություն տա։ Օրինակ, ամենա մահա սարսրած դուն մարդու կյանքում ինչը նա։ Մահը։ Օրինակ, լսում ենք մեկը մեռել է, առաջինը երգում պարում ենք, գոնե մի պահ շվարում ենք, չէ՞։ Ողորմածիկ Աստիճան Սրբազանին հրավիրել էին զատկի վերաբերյալ հաղորդում էր կազմակերպված հարցազրույցին, այս լրագրողը համ իրատեղ էր խոսում, համ Սրբազանի, այսպես Սրբազանը համ պերատար դիմացավ էսի պլավը էպեց, չամիչը խառնեց, ձվերը կարմրցրեց, վերջի ինչ գիտեր արեց լրագրողը, այս խեղճ Սրբազանի համբերությունը հատավ, ասես ջանըմ, չգիտեմ ինչ կուտեք, ոնց կուտեք, ինչ կանեք, Քրիստոս հարյամ ու մեռելոց։ Ինչի եմ ես ասում, երբեմն մենք ենքան ենք ընկնում այս աշխարհի բաներով, որ ամենակարևորը մոռանում ենք ասել Քրիստոս հարյամ ու մեռելոց, և երկրորդ լրացումը հետաքրքիր էր, որ ես երբեք չէի լսել, ասեց, գիտեք ինչու մենք հաջորդ օրը մեռելոց է դրել եկեղեցին ու գնում ենք գերեզմաններ, որ մեռելներին ասենք չանհանգստանաք, կարողա ձեզ թվա երկար եք պարկացողի մեջ,
բայց Քրիստոսը հարություն է առել մեռելներից, ու Քրիստոսով ննջողներն էլ հարություն պիտի առնեն։ Ինչ հետաքրքիր է, ես էլ իմ քրոջ գերեզմանից եմ գալիս, հենց մտա գերեզմանոց, ասի կանգնի, ես ընդհանուր գերեզմանոցին ասեմ, Քրիստոս հարյավ իմ մեռելոց, Երանի բոլոր Քրիստոսով ննջողների, բայց ննջողները բան ես ասում, հա, իրենց գործերից դադարել են, հանձնվել են Աստծուն, ճիշտ է, թաղված պահվում են մինչև մեռելների հարությունը ու հետո կլինի դատաստանը, յուրաքանչյուր մարդը իր գործերի պիտի դատվի, բա կենդանիներիս համար ինչ կա, ինչ կարևորություն ունի, որ մենք իմանալով ես հարության բարի լուրը, ինչ անենք։ Հլը հերթով ձեր բարձրացնեք ու խոսեք։ Աղոգ ու դողով մեր մերկությունը գործ։ Ահա, ուրիշ։ Մեղկի զատվենք։ Մեղկի համար մերնենք։ Բարի ավետիսը տանենք բոլորին, էլ ինչ անենք։ Պողոս առաքյալի խոսքերով հին մարդը հանենք ու նորը հանենք։ Հին մարդը հանենք ու նոր։ Հույսով լցվենք եւ ուրախանանք։ Պատվիրանները պահենք, կեց են իմ երեխեք, ասատ են ամբալես։ Շատ ճիշտ է։ Ուրեմն հենց կթերանաք, վազեք երեխեքի մոտ, ասա, լեզու բացվել է, հա։ Ինչ անենք։ Մեղկերից մաքրվենք։ Ուրիշ։ Հա։ Աշխատենք ոչ թե օրենքային իրավունքի համար, այլ հավիտենք։ Այո։ Ուրիշ։ Ապաշխարենք։ Էլ ինչ անենք, ասեք, մեր զինվորությունը գործենք, ուրիշ զինվորների հետ էլ ինչ էր կայն, հողագործներ, սերնացաններ, սպորտսմեններ, ամեն բանից կա, այո, և տեսեք մենք շատ բազմաբովանդակ բաներից խոսեցինք, հին մարդը մեր կանանք, մեր կերից ազատագրվենք, ուրախանանք, ուրիշներին էլ էդ բարի լուրը տանենք, ամենակարևոր շեշտը այսօր եկեղեցին ինչի վրա պիտի դնի, ով ա եկեղեցին, ես էլ պարզենք, հետո գնանք, ով եկեղեցիա թող ձեռք բարձրացնի, կա մեկը, որ չի բարձրացրել, հա հանկարծ ձեր ձեռքը ներքև չթողեք, բա որ եկեղեցի էլ չընկելու մենք պետք, ճիշտ է թե չէ, եկեղեցի դառնալուց հետո մենք մի կարևոր բան ունենք կատարել, ինչու նախնի եկեղեցին հաղթանակ հաղթանակի հետևից էր տանում, այսօր մենք չորեքթակ գնում ենք, ենքան էլ հեռուն չենք գնում, ինչու։ Չէ թող Քրիստոս թագավորի։ Որտեղ Հիսուսը հավատել էր աշխարհին, իրանք էլ Հիսուսով էին աշխարհին։ Իրենք մտել էին Հիսուսի մեջ, մենք ես փորձում եմ Հիսուսի մեջ մտնեմ, չի հաջողվում, գիտեք ինչ եմ հայտնաբերում, ինչն է արգելք, որ ես չեմ տեղավորվում Քրիստոսի մեջ, մեղքերս բողջա արած շալակում եմ, ուզում եմ մտնեմ, դուրը նեղ է, չի թողում, բողջերքս խանգարում են, ու մենք Դրանեսյանից հաղորում ենք, թե գիտեք, դռնից են կողմ ինչ էր կա, երևի լսողներն էլ ասում են, որ չես մտե, ինչ գիտես ինչ կա, կարող ա պատահի, հաստատ կպատահի, հա՞, այո, օրինակ տեսեք Հովանես Առաքյալը իր առաջի թղթում ինչ ասում, մի սիրեք աշխարհը և ինչ որ աշխարհի մեջ է,
ու նկարագրում է մեզ, ինչն է աշխարհը ու աշխարհի մեջ, ասում է մտքի ցանկություն, մարմնի ցանկություն եւ հպարտություն։ Ուրեմն հպարտությունն է լուրջ բան այս ցանկությունների կողքին, հպարտությունը կարող է լուրջ միավոր լինի, որ արգելի իմ ու Քրիստոսի փոխհարաբերությունը կամ Քրիստոսի մեջ մտնելը, տեսեք եկեղեցին ինչ է անվանվում, Քրիստոսի մարմին, չէ՞։ Ես չեմ կարող իմ մեղքերով տեղավորվել այդ մարմնի մեջ, ուրեմն ինչ պիտի անեմ, ոնց որ մեր քույրը ասեց, հին մարդը մեր վրայից անենք, մեղքերից մեր կանանք ու գնանք, բա որ տկլոր երևանք, հա՞։ Օրինակ Աթամն ու Եվան, որ առանց մեղքի էին, տկլոր էին, ամոթ էր։ Բա ինչ կար, որ տկլոր չէին, հարգը Աստծո փառքը, լուսեղեն հանդերձներ։ Պաստորեն մենք մենակ մեղքի տոպրակները կկորցնենք, բայց անհնար է տկլոր մնանք, որովհետև Աստծո լուսեղեն փառքը մեզ կպատի։ Ուրիշ ինչ է տալիս մեզ հարությունը։ Ես այսօր հավատում եմ դրան։ Հա, ես ուզում եմ լոգիկա ասեմ հայի համար։ Ուրիշ կամ սխալի հավատում, բայց հավատում։ Քո հավատի պես լինի, քեզ մեզ էլ ավոտ։ Ճիշտ է։ Ուրիշ էլ ինչ կասեք։ Ես բոլոր ցավերին, ներդրումներին իմաստը տալիս։ Եթե կարող ես բոժարական այդ ցավերը ընդունել, որպես Հիսուսից մեզ հրա, որպես Հիսուսի չարչարանքներին լրացը, մենք շատ մեծ վարձ կարող ունենում։ Ավետարանում այդ հատվածը ոնց է գրած, Հարութ, բա որ ես հանկարծ ուժարանամ, շատ չարչարվեմ, նեղություն կրեմ ու բան չլինի։ Ինչ է բան չլինի, ո՞վ բան չլինի։ Օգուտ չստանամ, մնամ այդ նեղությունների, չարչարանքների ու տառապանքների մեջ։ Այս աշխարհում օգուտ չստանամ, կարող չստանամ։ Ահա, բա հետո։ Բայց դատաստանը օրը դա չի կարող պատահել, որ առանց հարցադրության ասկեն, չի կարող պատահել, որ այդ բանը իմ հավատքը չէ, չափացեցի։ Այո, հիշում եք Սուրբ գրքում այսպիսի մի տեսարան կա, ասում է, սպանվածները սեղանի տակից Աստծուն հարցնում էին, բա մեր Արիան վրեժը երբ ես առնելու։ Ուրեմն մարդը միշտ անհամբերամ, սեղանի տակերն էլ ենք մտնում, ձեներ ենք անում, սպանում էլ են, ձեներ ենք անում։ Եվ Աստված ինչու չասեց, ինչ սպանություն, ինչ Արիան վրեժ։ Հա, արդար բան են ասում, ինչի այն ձի սպան է, թող գա քո առաջ պատասխան տա, սենց ասաց, հա։ Եսի գիտեք իշ լավ տեսարանի անման, երբ երեխուն մի լավ ծեծում են, ուժը չի պատում, գնում ու ձեռնաբռնում գալի, հոր, արի պաշտպանի իրավունքս։ Ուրեմն մենք միշտ կարոտ ենք այդ հոր ձեռը բռնելու, հա, ու իրենից պաշտպանություն խնդրելու։ Էլ ինչ պատմենք այս հարության վերաբերյալ, թե կասեք եկել ենք քարոզ լսենք, այ մարդ, այդ քո հարց ու պատասխանն առ գնա ձեր տուն, չեմ գնա, ահաքի ժամանակ չեմ եկի, ուրս են շուտ թողեմ գնան, հա՞։ Մենք ուրախ ենք։ Ուրախ ենք, ա ես էլ եմ ուրախ։ Որ մեռնենք էլ հարություն կառնենք, այո, ուրիշ։ Ասում եմ, եթե միայն այս կյանքի համար ենք տիրոջ հուսացել,
բոլորից ավելի խղճալի ենք։ Այո, եթե միայն այս կյանքի համար ենք ուսացել, ամենախղճալի ենք։ Ինչ էիք ասում։ Ուզում եմ ասել, որ հարթեամ ասածի համար եմ ասում, չաչարանքներ է դիրոջ կանքով են։ Մենք ասել թող լինի քո կանքը, չարչարանքը չարչարանք, ուրախություն կտաս, ուրախանան, լաց կտաս, կլացեն, մահ կտաս, կմեր մենք։ Այո, այստեղ նաև մենք հայտնաբերեցինք կարևոր հիմունքներից մեկը և կարելի ասել հիմնակարը, Աստծո կանքը, որ ուզենանք մեր կյանքում կլինի մերերների հարության հույսով, կլինի կենթանի ապրելու փափագով, որ մենք խնդրենք Աստծո կանքը։ Հիշում եք խաչի վրա Հիսուսը քանի բացականչություն արեց։ Ո՞վ է հիշում։ Ո՞րն էր, հերթով թվարկեք։ Բարձր, բարձր։ Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր, հետո ծարավել, ամեն ինչ կատարվեց, ամեն ինչ կատարվեց, ահա քո որդին, ահա քո մայրը, հա՞, ներիր նրանց, որովհետև չեն հասկանում, այսօր իմ հետ դրախտում կլինես, ով էր հաշվում, ուր ասանք։ Քո ձեռքն եմ հանձնում իմ հոգին։ Հայտարարություններից մեկը կատարվեց։ Արդյոք այս արտահայտությունը լսելուց յուրաքանչյուրս մեզ չենք հարցրել, ինչը կատարվեց։ Ծրագիր Աստծո, ուրիշ ինչ կարող ենք ասել։ Հոր կամքը, մեր փրկությունը, մահը պարտվեց, դրախտի դռները բացվեց, դռները բացվեցին դրախտի, մարգարեությունը կատարվեց, դժողքի դռները ավիրվեցին, մենք տեսնում ենք, Հիսուսը մի կատարվեց բառը ասել, ամեն մեկիս մտքում ինչ անհանգստություն կա, ես ընդունել եմ, որ դա է իմ պատասխանը, հա՞, այդպես է։ Մենք էլի բաներ ունենք մեր սրտերում, որ ուզում ենք կատարվեցը էլի կրկնվի մեր կյանքում, ինչ ունենք։ Փրկության հույսը, հավատները սամուր բրնենք, ուրիշ, մնացածը տեն մասնակցեք, հո դուք չեք եկ եմ են նակ լսելու։ Երկ երեցը զորավոր անդանները կարողոցել են երկինքը երկիր իչացնեն, կոն է ինչ-որ չարտով մեկ է կարողանք մասնակեցնեն։ Երկնքի թա� շատ մեծ բանա, ուրիշ, ուրիշ, ինչ լինի, թակավորությունը մեր սրտերում լինի, ինչ է, հավիտենական կյանք, հավիտենական կյանք, ամեն նոր թրկվածի համար Աստծո կատարվեց միշտ թրկվում, և մարդը Աստծո ընդունելու իրավունքությունն ունի։ Օրինակ, իսկ մեծ պահքը դուք ինչ ապաշխարության նյութերով էիք պահել ու որը կատարվեց։ Կպատմեք ինձ։ Հմ։ Ես օրինակ ջեմ ախում։ Հա։ Ես բանկար որ չեմ կարող ապաշխարել։ Բարձր խոսեք։ Շատ խնդրում է, որ այդ անպայման հաղթահարեց, ու հաղթահարեց է պահ տիրոջը, ես զգացի, որ տերին ձողնեց, ես երեկ ճիշտ ամ, ծաղկազարդյորը
Էլի մի ամեն տարի տալիս եմ, բայց այս տարի սիրտս քոնն է, Տեր։ Դու ինձ ամեն ինչից ազատի, ամեն ինչից ազատի։ Զգացի, որ ես առայդ։ Չնայած, որ շաբաթ ճրագալույսին գնացել էի, մի տեսակ կոստի սարել էի ձեզ։ Ես զարմանում էի, ասում էի, Տեր, ոնց որ քեզ չզգամ, ոնց որ մի տեսակ եմ, էլի սիրտս ոնց որ դատար, չգիտեմ ինձ բայց գիշերը, մեսի առավոտը արդնաց ասում, սիրտս ոնց որ, ես գիտեմ, որ ես նոր կյանքա, ու սաղ ես համարը, Փառք Աստծո, էլ ով ինչ ունի ավելացնելու։ Հա՞։ Այո։ Երկրի արքայությունը արքայությունը։ Բայց չէ ես կրում, բայց եք հարության տոնի մի ուրախություն է լսվելին։ Երևի Աստված վերջի օր է լսվելին։ Մի ուրախություն էր, չգիտեմ, Աստծո ուրախություն էր երևի լսվելին մեջը։ Ես շատ սուրբ երկրությունը եկեղեցում էի, շատ տառապելով անցկացրեցի, իրոք էլի, ինձ տեղ տվեցին երգեր ուսում, ծնկեի եկել, մի փոքր տեղ է, մի ոտքի վրա, բայց ես մեծ ուրախություն էր լցվել, եկավում նորից մեծ ցնծություն էր, որ չգիտեմ, երևի հարուստությունը արտահայտվեց իմ մոտիցան, ես ցույց տվեց ոչ երևի չորդուկան, իմ մեծ փոքրեց։ Ուրեմն Հիսուսի ամեն մի հայտարարությունը, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր, բոլորս փորձառում ենք, ոնց որ թե Աստված թողել ա մեզ, բայց արդյոք թողել ա, բա ինչո՞։ Աստված հիմա եկավ, ես զատիկին հաստամ, մեզ օրհնել։ Այսքան ժամանակ, շատ արդեն երկար ժամանակ, ինքը մեզ սրբում էր, մենք փորձում ենք ինքնագլուխ սրբվենք, ինչքան որ մեր ուժը հերիքում էր, այդքան, բայց ինքը եկել ա օրհնության, ինքը եկել ա օրհնելու, ինքը եկել ա մեզ հասնելու, ինքը եկել ա մեզ բռնելու, մենք բայց ամուր բռնենք այդ շնորը, ամուր։ Ոնց ենք ամուր բռնելու, սուրբ ապրելու, առաջի պայմանը դա սուրբ ապրելն ա, մենք սուրբ ապրելով այդ շնորը պտի պահենք, անկախ նայեց ինչ չալինում ես էդ, մեր ամենայն սրտի ամենանվիրական գաղտնիքը պտի լինի ինքը, ծածուկ կյանք պտի պարենք իրա էդ, ամեն բաները պտի կիսենք իրա էդ, մանրուքները, մեծերը, լավերը, վատերը, տխրությունը, ուրախությունը, կապչունի, ամեն բան պտի իրա հետ նստենք, իրա հետ վերկերանք, իրա հետ ապրենք, որ կարողանանք այդ շնորը պահենք, եթե մենք այս շնորը չպահենք, վայալես, որտեղ այս տեսակի շնոր, այս տեսակի մեր շնոր ամբողջ ազգի համար, պահելը հեշտ չի, կատակ չի, անփույթ չլինեք, ավետարան ասում է ձեզ դրա իջած պարգևի, անփույթ մի եղեք, անպայման պտի դողալով, իրանից առաջ ոչ երեխա, ոչ ընտանիք, ոչ մի բան, եթե երեխաներին էլ եմ ասում, իրանից առաջ չդնենք, դա նշանակում է, որ ոչինչ չդնենք, ոչ հարստություն, ոչ փող, ոչ երեխա, ոտից գլուխ եւ մեր ընտանիքով եւ մեր ազգով պտի նվիրվենք իրան, ու ասենք, ինչ որ տաս մենք կգրենք։ Այո։ Ուրեմն, ինչու ինձ թողեցիր, մի մտքի էլ անդրադառնանք ու առաջ գնանք, իրական Աստված Հիսուսից երես էր թեքել, որովհետև համընդհանուր մեղքը կար Հիսուսի վրա, եթե Հիսուսը մեղքը իր վրա վերցրած հոր երես թեքմանն արժանանում, մեզ չթվա, մենք մեր մեղքերը մեր վրա վերցրած հոր ժպիտին կարժանանանք, հոր ընդունելությանը կարժանանանք, հիշենք, որ մեզ էլ կթողնի։ Ինչու՞, Աստված իր խոսքի Տեր Աստվածա, Աստծո սրբությունը մեղքի անեծքի հետ չեն համատեղվում,
Համաձայն եք թե չէ։ Մյուս արտահայտությունը որն էր։ Ծարավ են։ Անկախ նրանից մենք հաջորդականությունը մի քիչ հետո առաջ կգցենք, թե չէ, բայց միտքը որ ծարավ են։ Մեր կյանքում ջրի ծարավից բացի ուրիշ ծարավներ ունենում ենք։ Աստծո ծարավ։ Եվ ծարավ բառը սուրբ գրային շատ տեղերում կա, չէ՞։ Ծարաված եղջերուն ասում է, ոնց որ ջրի վտակներին է փափագում, մենք էլ ինչին պիտի փափագենք։ Հա՞։ Աստծուն պիտի փափագենք։ Ինչի՞։ Ոնց որ Քրիստոսը ասեց, ես եմ կյանքը, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը։ Առանց Քրիստոսի մեր բոլոր ճամփեքը արժեք չունեն։ Առանց Քրիստոսի կարող է ապրենք, ժողովուրդը մի լավ խոսք ունի, չէ՞, կենթանի մեռել։ Կենթանի մեռելների նման, հա՞։ Կարանք ապրենք էլի առանց ինչի։ Հա՞։ Ճշմարտության Հիսուսն է ճշմարտությունը։ Այսինքն ո՞նց հասկանամ Հիսուսն է ճշմարտությունը։ Տեսեք այսօր մարդիկ ո՞նց պատտվեցին, տեսան այդ բացարձակ բառը, որ ասում են, համընկնում է Սուրբ գրքի պատվիրանին, չէ՞։ Այսօր ուշադրություն դարձնում եք, աջ ու ձախ ուզում են բացարձակի գաղափարը վերացնել մարդկանց միջից։ Ինչու՞։ Որովհետև եթե չկա բացարձակ ճշմարտություն, ով ինչ խոսա, կարա ասի իմ ասած նա ճիշտ է։ Եթե չկա բացարձակ կյանք, հա՞, ով ոնց ապրի, կասի սա բացարձակ կյանքը։ Ուրեմն Քրիստոսն է բացարձակ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ այս երեքից այսօր չընթարցակվենք, մեր ժամանակը մեզ մի քիչ սահմանափակում է։ Որպիսի կյանք ունենանք, ով ուզում է սեղի, հարուստ, աղքատ, երիտասարդ, ծեր, իմաստուն, հիմար, քո կյանքը կյանքի նման չի, հա՞։ Եթե Քրիստոսով դու կյանք չունենաս, մի օր քո կյանքին վերջակետ է դրվելու, դառնաս անկյանք, հա՞։ Օրինակ մարդիկ այսօր ինչ արին, ինչ չարեցին, այ մարդ, բոլորը ես հավատում եմ իրանց սրտում գիտեմ, որ ավիտենական կյանք կա, բայց որ հանկարծ համապատասխան տեղում ինքը չեր եղա, ասում ա՝ չէ, չկա։ Ինչի՞։ Մտածում ա՝ իրան դժող կյանքներում չեն գտնի։ Է մարդ արարած, որ հավիտենապես դժող կյանքներից չես գտնվելու, ստեղ էլ էլ ենա կորած ու կորած ես, եթե այդ խելքով ես ապրում, ճիշտ ա՞ թե չէ։ Կամ ես ճիշտ եմ, ինչով ես ճիշտ։ Նաև օրինակ, մինչև կգանք ճշտին, ով ասում եսը, ես եմ ճիշտ, իմ եսը։ Օրինակ, եթե մեր հայրապետների գրությունները ուսումնասիրում ենք, այնքան քիչ ենք հանդիպում ես եմ, ես, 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 եւ բայց հանդիպում ենք, որ մարդիկ անգամ չեն հիշատակում իրենց անունը, մտածում են, այս կարևոր, այս հավիտենական ճշմարտության գաղափարը իմը չի, ապա Սուրբ Հոգին ա եկել ինձ հայտնել, էլ ինչ կարիք կա ես իմ եսը շեշտեմ, ճիշտ ա՞ թե չէ։ Եվ մյուսը որը, ճանապարհը։ Մենք ո՞ր ճամփով փախանք Աստծուց։ Մեղքի ճամփով։ Մեղքի ճամփով, էլ մեռանք ծառերի հետևը պահկվելով, թզից տերևներով շոր ու կոշիկ գործելով ու չգիտես ինչ անելով, մինչև որ Աստված ասում ա՝ չլինիս մեղավոր մարդը ձեռը երկարի ու կենաս ծառից էլ ուտի։ Ինչ արեց,
հրեշտակներին պահապան դրեց, բոցեղեն սուրը պտտվեց մեր շուրջ բոլորը ու մեզ վրընդեց, վրընդված, գերի ընգած, ակսորված մարդը ինչ էլ ունենա փուչ չի։ Օրինակ լսել եք մի միլիոնատիրոջ, որ բանդ են տանում, էլ հայտարարում են, որ ես ինչ միլիոնատերնա, այդ բոլորը կալանքների տակ է, էլ իրենը չի, հա։ Ուրեմը մենք, որ մեղքով փախանք մեր Աստծուց, այսօր, որ ես հարության Քրիստոսը, մեր ճամփանը, մեր ճշմարտությունն ու կյանքը, մենք քննենք իմ կյանքում, ոնց որ Անուշ քույրը շեշտեց, շատ կարևոր է մենք մեր անձը լավ ճանաչենք, և շատ կարևոր է, որ մեր անձից դուրս թողենք բոլոր այն բաները, որոնք չեն համընկնում ճշմարտության հետ, ճիշտ է թե չէ։ Օրինակ, այսօր մենք դժվար ենք ուզում, թե մենք ինքներս, թե մարդիկ շեշտեն իմ վատ կողմերը, բայց դա է իրականությունը, փաստը շրջանցելով մենք չենք փոխվում, հապա ինչ պիտի անենք, փաստը փաստաբանին պիտի հանձնենք, ու ինչ ակնկալիքով, որ մեզ արդարացնի, ով է մեր փաստաբանը, Քրիստոսը, բա որ հանկարծ բռնի ու ինձ դատի, դե որ դատի, թող դատի, բայց ինքը ողորմած դեր, այդ հույսով եք դալիս։ Ուրեմ էստեղ կանգ առնենք, Անուշ ջան, մինչև իմ խոստովանելն էլ հո Քրիստոսը գիտի ես ով եմ, մեզ թվում է ես կխոստովանեմ, Քրիստոսը կլսի, կբռնի ու ինձ կդատի, չէ, արդեն Քրիստոսը գիտի մենք ով ենք, և մինչև որ իմ չխոստովանել է, ինքը գիտի ես ով եմ ու ողորմած այմ հանդեպ, առավել վստահ լինեմ, որ եթե որպես փաստաբանի, ինձ պաշտպանի, դիմեմ իրեն, ինչ կանեմ, մենակ իրա ողորմությանը կարժանանամ, և եթե մենակ մեղկերի ներումով չսահմանափակվենք, առաջ խաղացում ունենանք, մի քիչ առաջ մենք շեշտեցինք մարզիկին, երկրագործին, զինվորին, չէ, սրանք ովքեր են, Սուրբ Գիրքը մեզ նկարագրում է, որ սրանք նպատակային մարդիկ են, զինվորը զինվորագրվել է, որ պաշտպանի համապատասխան տարածքը, հա, համապատասխան անձերին, իրեն, օրինակ մի զինվոր, այս Մխիթար Գոշը առակ ունի, երկու ոտից կաղ պատերազմա լինում, մեկը գալիս է զինվորա գրվելու, կողքի մարդը այ մարդ ասում է, հոխելքը չես թրծրել, ոնց դու կփախնես այդ պատերազմի դաշտից, երկու ոտդ էլ կաղ է, ախպեր ջան ասում է, ես գնում եմ կռվելու, ոչ չեմ գնում փախնելու, երբեմն մենք այս կաղ զինվորի չափ էլ միտք չունենք, մենք չենք գնում կռվելու, մենք գնում ենք փախչելու, բայց ո՞ր փախնենք, փախուստը աննպատակ ու կորուստը, մտածված կռիվը հաղթանակ ու առաջ խաղացումը, հողագործը, դուք լսել եք մեկը սեր մի պարկ ուսին գնա, հարցնեք ինչ ես անելու, ասելու է փորձելու եմ, կծլի թե չի ծլի, բոլորը խելքի վրա կծի ծաղան, այ մարդ չծլող սերմը ինչ ես շալակի տանես ցանես, ճիշտ է թե չէ, հիմարի տեղ կդնենք, ուրեմն այս հողագործն է նա շատ նպատակային, ինքը չի գնում հենց այնպես ցանի, գնում ա ցանի, բեր կստանա, քանի պատիկ, 30, 60, 100 ու իր աշտեմարանները լցնի, ով մնաց, մարզիկը, դուք տեսնում եք ես սպորտային հագնված ջահել եմ էլի, պինդ, մի քիչ բարձրահասակ, ամրակազմ, շատ ատլետիկ կառուցվածքով, ասում եք ուր ես գնում, ասում եմ գնում եմ օլիմպիական խաղերում, տենամ կպարտվեմ, ընդհանրապես ձեր ծիծաղը չի գա, հա արժի պարտության
Այնքան չարչարանք։ Չէ, չէ, ուղղակի գողություն է դեր նախաստատում։ Մենք այդքան ուրիշ չունենք, էլի որ ասենք, հաստատ այդպես գնում եմ, գալիս են ժամանակը, ինքը հաստատում է, որ այո, ես ողորմած եմ։ Անուշ ջան, այդ ինչ ճշմարտության մյուս կողմը, ճիշտ է թե չէ, բայց մենք պիտի լինենք նպատակային, որ Աստված համապատասխան զորությունները ինձ հագցնի։ Օրինակ, դուք պատկերացնում եք, Դավիթը գառներին չթողեր, պատերազմի դաշտ չգար, Գողիաթին չլսեր, վճիռ չկայացներ, որ պիտի գնամ կրվեմ ու հաղթեմ։ Իրան Աստված կտար համապատասխանը, ուրեմն մենք էլ համապատասխան վիճակում պիտի լինենք ու Աստվածային զորությունը կգա մեր վրա։ Համաձայն եք թե չէ։ Նաև Գողիաթը ինչ է ասում։ Ո՞ս դիմավորես Դավթին, ծիծաղով, քմծիծաղով, ձեռամնելով, ու ինչ ասեց, ինքը իրան շատ լավ բնորոշեց։ Հա, Շան վրա ես գալիս, իրական Շան վրա էր գնում, մարդ որ չի հասկանում, տիեզերքը արարող Աստծո հետ միշտ հարգանքով պիտի վարվել, ճիշտ է թե չէ, շունչի ինչը, հլը շնից են պետարը, հավատարիմ շներ կա, և Աստված տվեց Դավթին համապատասխան ուժը ու զորությունը, ինչու ես իմ զորած տիրոջ անունով եմ քո վրա գալիս, հա? Ես կարողա բոլորի համեմատ չունեմ այդ համապատասխան ուժը, կեցվածքը, ձևը, չափը, բայց եթե իմ տիրոջ անունով գնամ, իմ նախանձախնդրությունը լինի, իմ Տեր Աստծո անունը բարձր պիտի մնա։ Անհնար է այս միտքը ունեցողը հաղթանակարծ չգնամ։ Եվ այսօր մենք շատ մեծ պարտականություն ունենք աշխարհի հանդեպ, մեր տներից սկսած, մեր զավակները շատ լավ, մեզանից լավ քրիստոնյաներ կդառնան, եթե տեսնեն մեր խոսքն ու գործը համապատասխանում է Սուրբ գրքին։ Համաձայն եք թե չէ։ Տեսեք Պողոսը ինչ արեց, հանդիպեց Քրիստոսին, 3 տարի առանցնացավ, հին ուղտի ամբողջ գրքերը ինքը շատ լավ գիտեր, Գամաղիելի ոտների տակ կրթություն առած մարդ էր, ուսումնասիրեց, գտավ իր սխալները, ինքը որտեղ է սխալվում, որ չի ընդունում, որ Մեսիան եկել է ու Քրիստոսն է Մեսիան, ու գնաց հեթանոս աշխարհին, նվաճեց Քրիստոսի զորությունով։ Եվ գործ կարաքելոցում Պողոսը իր համար մի լավ վկայություն ունի, Դամասկոսի ճանապարհին ասում է, ես Աստծո ձայնը լսեցի, չի ասում խոսքերը, ձայնը, դու Աստվածաշունչ մատյանի խոսքերը լավ սովորի, բայց քո կյանքում փորձարի, Աստված քեզ ինչ է ասում, ինչ է խոսում, ո՞նց կիրառես, որտեղ կիրառես և երբ, ու մնացածը Աստված քեզ կվերցնի իրա հսկողության, տնորինության տակ, ու դու կդառնաս այն հաղթանակած քրիստոնյան։ Օրինակ տեսեք, այստեղ ասողը կիմանա մեկ էլ ես, ոչ Պետրոսը, ոչ էլ մնացած աշխակերտները իրենց հին զբաղմունքը չսիրեցին, որովհետև Սուրբ գիրքը ասում է, ով ձեռքը մաճին դնի ու հետ նայի, իմ թագավորությանը արժան չի։ Սրանք այն մարդիկ էին, որ իրենց կյանքի սպառնալիքի տակ իրենց մարդկային սովը և ուրիշների սովը փարատելու համար իջան Աստծո ստեղծած ծովը, Աստծո ստեղծած ձուկը գոնե գտնելու և իրենց քաղցը հագեցնելու համար։ Համաձայն եք թե չէ, և աշխարհի զբաղմունքին նայող մարդկանց կողքը Քրիստոս չի գա, բայց իրենց կողքին եկավ, ոչ միայն եկավ, հապա այդ սովը ինչ սաստիկ էր, որ ինքը նախապես
Տերն ու Թագավորը երեք ծկներ եփեց, որ ծովից դուրս եկողները անմիջապես սնունդ ստանան։ Արդյոք մենք մեր եղբայրների համար, արդյոք մենք Աստծո պատկերն ու նմանությունը ունեցող մարդկության համար այս տեսակ հոժարություն, այս տեսակ նվիրում, այս տեսակ ծառայության հոգի ունենք, չունենք, ենթադրենք, հեչ չունենք, կչորանանք, կգնանք, չէ, եթե Քրիստոս որդի վրա ամուր մնանք, ինչ գտանք, մեզ կետի, հա, ինչի եմ առաջինը հետել ասում, երբեմն մեզ կտրատելուց, թվում ավա, Հիսուս ճան, ես ինչ արիր իմ գրխի, ես կան տարապանք, հոգ, ծավ, նեղություն, բայց եթե համբերես, Քրիստոսը իր նմանությունն ա ուզում փոխանցի քեզ, դու կնմանվես Քրիստոսին, այսօր մենք ձախողակներ ենք, որովհետև առաջինը չենք թողում մեզ հետի, որ իրեն նմանվենք, որ դառնանք բերքատու ճյուղ, հետո փախնում ենք այդ որդի վրայից, ու չենք կարողանում բրելուց, թրիկ դնելուց, մենք էլ է ծնունդը ստանանք, համաձայն եք թե չէ։ Ուրեմն մեր Հայր Աստված մշակի, ասենք, ենքան ենք գողանում քեզանից Տեր, որ քո որդին աշխարհ եկավ, մեր նման ապրեց, բայց առանց մեղքին, մահվան դատապարտվեց, բայց հարություն առավ, որ մեզ միջնորդ ու բարեխոս լինի հավիտենապես, որ մեր դատապաշտպանը մեր օգնականն ու փրկիչը լինի, և մենակ մեղքերի քավությունով չբավարարվենք, Տեր, տուր մեզ հարության զորությունը, տուր մեզ անմեղ կյանքի բոլոր ճյուղերն ու սրբությունները, ճիշտ է թե չէ, բոլոր առաքյալները, տեսեք, ես ես Թովմաս առաքյալից այնքան ներողություն եմ խնդրում, գիտեք ինչին, ես իմ մտքում շատ եմ Թովմասի հետ կռիվ տվել, անհավատ Թովմաս, անհավատ Թովմաս, կարդացել եմ Սուրբ գիրքը, ըտեղել աչքերս ոնց որ փակ եղել, տարիներ առաջ այդ նույն անհավատ Թովմասին, որ ասում ա, արի շոշափի բևեռներիս տեղը ու համոզվի, որ ես Քրիստոսս եմ մեռել ու հարություն առել, այս Թովմասը առանց հետո առաջ նայելու, ընկնում ա Հիսուսի ոտները ու ինչ ա հայտարարում, իմ Տեր ու իմ Աստված, մենք մեր անհավատության դրսևորումների հաջորդ քայլը անում ենք, որ ընկնենք մեր տիրոջ ոտներն ու դավանենք, իմ Տեր ու իմ Աստված, ուրեմն այսօրվա այս մեր հավաքը եկեք ամփոփենք սրանով, թող անպայման մեկը վերջում բոլորիս համար աղոթի, բայց մինչև իր աղոթելը յուրաքանչյուրիս մի ռոպեն հերիքա մեր ամբողջ կյանքի ներկան ու ապագան մեր տիրոջ ոտների առաջ դնենք ու ասենք, տուր մեզ այն զորությունը, որ մեր կյանքում դու միշտ մնաս, մեր Տեր ու մեր Աստված, հարություն առած Քրիստոս, միջնորդ ու բարեխոս, հավիտենական Թագավոր, ամեն։